Այսօրվա խոսքը, որ ուզում եմ ձեզ հետ կիսվել, այսպես եմ վերնագրել, ինչպես զգուշանալ սուտ վարդապետներից։ Իհարկե, մենք ինչ ենք տեսնում, Աստված իր արքայության գործը, իր ավետարանը տարածում է իր ծառաների միջոցով, իր ընտրյալ ծառաների միջոցով։ Պարգև շնորհում է նրանց եւ այդ պարգևի գործով իր ծառայությունները իրականացնում։ Եվ Սատանան Աստծո հակառակորդը, որտեղ գիտեք, Սատանա թարգմանաբար հենց նշանակում է հակառակորդ։ Ամեն ինչ գործադրում է, որպեսզի խոչընդոտի արքայության տարածմանը, ավետարանի քարոզմանը, տարածմանը։ Ամեն ինչ անում է, որպեսզի Քրիստոսին դարձած մարդկանց նորից, ասենց ասած, ետ վերադարձնի։ Եվ դա էլ ինքը իրականացնում է իր ծառաների միջոցով, իր ընտրած մարդկանց միջոցով։ Եվ դա անում է խորամանկությունով եւ մոլորությունով։ Ոչ թե բացեբաց եւ բացահայտ այն առումով, որ ներկայանում է որպես հենց, ասենց ասած, իր անունից, իր անձից եւ գործում են այդպիսիները, ոչ։ Նրանք ներկայանում են Աստծո անունից, որպես Աստծո ծառաներ են ներկայանում, գործում են իբր թե Աստծո ծառաներ, բայց նրանց առաջնորդը չարն է, Սատանան է։ Եվ նրանք իրականացնում են չարի նպատակները։ Եվ Տեր Հիսուս Քրիստոսը իր խոսքերի մեջ տարբեր տեղերում հատուկ զգուշացրեց իր ժողովրդին, իրեն լսողներին, որ իմանան այս իրողության մասին եւ զգուշություն անեն։ Երբ որ լսում են, լսեն զգուշանալով, այս բանը, ասենց ասած, իմանալով իրենց քայլը իրականացնեն։ Եվ այստեղ կուզեմ կարդամ ես Մատթեոս ավետարան 7-րդ գլխից Տիրոջ խոսքերը, որ զգուշացում եղավ իր ժողովրդին, իրեն լսող ժողովրդին։ Եվ այսպիսին է խոսքը, Մատթեոս ավետարան 7-րդ գլուխ 15-ից 20 խոսքերը պիտի կարդամ։ Զգուշ կացեք սուտ մարգարեներից, որ գալիս են ձեզ մոտ ոչխարների հանդերձներով, բայց ներսևանց հափշտակող գայլեր են։ Իրենց պտուղներից նրանց ճանաչեցեք։ Միթե փշերից խաղող են խաղում կամ տատասկից թուս։ Այսպես ամեն բարի ծառ բարի պտուղ է բերում, եւ չար ծառ չար պտուղ է բերում։ Չի կարող բարի ծառը չար պտուղ բերել եւ ոչ էլ չար ծառը բարի պտուղ բերել։ Ամեն ծառ, որ բարի պտուղ չի բերում, կտրվում է եւ կրակի մեջ է գցվում։ Ուրեմն իրենց պտուղներից ճանաչեցեք նրանց։ Նախտերը զգուշացրեց դրանց մասին, սուտ մարգարեների մասին եւ ներկայացրեց նրանց այսպես. արտակնապես ոչխարներ, բայց ներսևանց հափշտակող գայլեր։ Արդեն իրենց գործունեության նպատակը ասված է սրանով։ Այսինքն, իրենք նպատակ ունեն հափշտակելու Տիրոջ ոչխարներին, իրանք նպատակ ունեն, որպեսզի սենց կորուստի գործ իրականացնեն Աստծո ժողովրդի մեջ, մոլորություն, կորուստական հերձվածողություններ եւ ժողովրդին, Տիրոջ հարող ժողովրդին հեռացնեն Քրիստոսից, հեռացնեն կյանքից, կյանքի ճանապարհներից եւ մահվան տանեն։ Սա է իրենց նպատակը։ Այստեղ պատահական չի, որ անվանում է հափշտակող գայլ։ Իրականության մեջ կարար օրինակի համար այսպես ասեմ, էլի կարող ենք մտածել, մեկ ուրիշ կենթանու, ասենց հափշտակող գիշատիչ կենթանու անուն տրվեր դրանց, նմանեցներ դրանց, բայց ինչու գայլ։ Որտեւ իրականության մեջ մենք օրինակ սա գիտենք, կենթանիներ կան, որոնք որսանում են։ Եվ նրանք, այսպես ասեմ, երբ որ որսում են ինչ որ հոտից մեկին, կարծես թե դրանով բավարարվում են, որովհետև դա բավարար է, որ նրանք կշտանան, իրանց քաղցը հագեցնեն, բայց գայլը այդ բնավորության մեջ չի, այդ բնույթը չունի։ Երբ որ ինքը հոտի մեջ մտավ, ամբողջ հոտին փրթելու է, ամբողջ հոտին կոտորելու է, ոչ թե մեկով կբավարարի, մտածում ես մեկը թող մեկին հափշտակեր եւ դրանով իր քաղցը հագեցներ, բայց չէ, իր բնույթը ուրիշ է։ Ինքը կոտորում է ամբողջ հոտին, ոնց որ թշնամի այդ ոչխարներին, գառներին, այսպիսին են սուտ մարգարեները,
Այսպիսին է նրանց գործը։ Եվ դրա համար իրոք նրանք վտանգավոր են, եթե հանկարծ չզանազանվեն, եթե հանկարծ ընդունվեն, նրանք ամբողջ հոտը տիրոջ կկոտորեն։ Ինչպես գայլը ընկնի ոչխարների հոտի մեջ, այսպես է։ Դրա համար սա լուրջ նախազգուշացում է տիրոջից, եւ իսկ Մատթեոս 24-րդ գլխում ես չեմ կարդա, քիշեցնեմ ձեզ, որովհետեւ շատերը կարդացել եք, Տերը հատուկ զգուշացրեց, որ իր գալուստից առաջ նշաններ կկատարվեն երկրի վրա եւ մենք այդ նշաններից կհասկանանք, որ Քրիստոսի գալուստը շատ մոտ է։ Եվ այդ նշաններից մեկը սա էր. շատ սուտ մարգարեներ եւ շատ սուտ վարդապետներ, չէ, կգործեն աշխարհում եւ շատերին ինչ կանեն, կմոլորեսնեն։ Այս խոսքը, որ Տերը խոսեց որպես նշան։ Ընդհանրապես, եթե մի բան համարվում է նշան, դա նշանակում է այդպիսի երևույթներ, որ ժամանակների մեջ կատարվել են, այս երևույթը արտառոց է, իր չափով, բազմազանությամբ, մեծությամբ, քանակությամբ, աչքի ընկնող է, խոսում է մարդու հետ, դա է նշանը։ Որտեղ օրինակ շատ ժամանակ մարդկանց հետ զրուցում ես, երբ որ ասում ես նշան կա, որ Տերը գալիս է, օրինակ։ Տերը ասեց մեծամեծ երկրաշարժեր, մարդիկ ասում են լավ է։ Այդ ինչ նշան է, ամեն ժամանակում էլ երկրաշարժեր եղել է։ Ոնց կարանք իմանանք, որ Քրիստոսի գալստի ժամանակը էդի երբ է։ Բոլոր ժամանակներում էլ այդ երկրաշարժը իրականացել է։ Բայց երբ որ ստատիստիկան ենք ասենք ծանոթանում ես վերջի ժամանակների օրինակ, այդ երկրաշարժերը իրենց քանակությունով, շատությունով, մեծամեծ, իրենց ավերածության չափերով, իրենց զոհերով բազմապատիկ անգամ գերազանցում են բոլոր ժամանակներում մարդկության sense ասած մեջ եղած այդ երկրի վրա եղած բանից, երկրաշարժից։ Այսինքն իրոք սա տարբերվում է այն եղածներից։ Սա նշանի նման է։ Սա հատուկ է, զարմանալի է։ Նմանապես վերջի ժամանակների համար ասած կարծես ես հատուկ շատանալու են, շատ շատանալու են այդ սուտ վարդապետները, սուտ մարգարեները եւ շատերին պիտի ինչ անեն, մոլորեսնեն։ Այսինքն այդ մոլորությունը կորուստ տանել է։ Էդի մի օրհնությունից թեթև մի, ասենց ասած մի ինչ ասեմ, մի բանից զրկվել չի, որը ոչինչ կորցնենք, ոչինչ։ Այդպես բան չի, կյանքն է կորցնում մարդը դրանց լսելով։ Կյանքի մահվան հարց է կարելի ասել, հետաբար մարդը, եթե անհոգ գտնվի այս հարցում, իրոք թող իրան մեղադրի։ Բայց ցավոք սրտի շատ հոգևորներ, եկեղեցիներ այս հարցում անհոգ են։ Այսինքն չի կազմակերպվում այս զգուշացման հետ կապված գործնեություն։ Ճանաչելու, բացահայտելու սուտ մարգարեներին, դիմագրավելու նրանց։ Լավ իմացեք, սա այդքան հեշտ գործ չի։ Սրա մեջ պիտի մասնակից լինի անգամ եկեղեցին, ոչ թե ուղղակի մենակ անհատ ամեն մեկս մեզ համար զգուշանանք եւ զգուշություն իրականացնենք։ Սրա համար Տերը հետաքրքիր էր, նաեւ հնարավորություն տվեց իր խոսքով, որպեսզի մենք եկեղեցուց կախված, մեզանից կախված ինչ կա, որ մենք պիտի անենք։ Պարզ ասեց քննեք։ Հովհաննեսը իր նամակում ասում է ամեն հոգում մի հավատացեք եղբայրներ, այլ քննեցեք։ Նորից նույն անհանգստությունը ունենալով այդպես է խոսում։ Այսինքն մենք պիտի իրոք երբ որ գործ ենք ունենում քարոզի հետ, խոսքի հետ, վկայության հետ, մենք պիտի քննելով դա լսենք։ Մենք որ չենք ճանաչում, մեզ համար ոնց ասած նոր մեկն է, անհայտ մեկն է, մենք պիտի անպայման քննենք։ Եվ Տերը խոսեց քննության ձևի մասին, կարելի ասել, միջոցի մասին, ասեց իրենց պտուղներից կճանաչեք նրանց։ Եվ այսպիսի բան ասեց հնարավոր չի, որ օրինակ մի բույս, որ փուշ է, խաղող տա։ Անհնարին է, իր պտուղը իրեն մատնում է։ Ամեն ծառ իր պտուղով ճանաչվում է։ Եթե դուք կարողանաք տեսնեք պտուղը, կհասկանաք, որ սա սուտ մարգարե է, որովհետև սուտ մարգարեն իր հատուկ պտուղ ունի։ Ընդ որում, անես պտուղ ունի, որը ոնց որ Տերը ասեց, չար ծառը
չար պտուղա բերում։ Այսինքն այդ պտուղը ինքը անպայման կբեր, ինքը չի կարա ձևափոխի, այսպես ասեմ, այլ տեսք տա, չի կարա։ Բայց մենք պիտի հասկանանք դա որն է, որ դրա վրա ուշադրություն դարձնենք։ Որտեղ հնարավոր է մենք քննենք եւ մեր քննության ուշադրությունը սխալ բաների վրա բևեռվի եւ մենք խափվենք։ Շատ հաճախ մարդիկ օրինակ հատկապես ուշադրություն են դարձնում, ասենք այդ Աստծո ծառա հանդիսացող անձնավորության միջոցով եղած հրաշքներին, նշաններին, զորություններին եւ շատ եմ տեսել մարդիկ, որ հենց դրանով են տարված։ Լսում են, հավանում են, ընդունում են, որպես հիմք ընդունելով այդ նշանները, զորությունները, հրաշքները, բժշկությունները, որ այդ մարդու ձեռով սենց երևում են։ Եվ ասում են, սա ապացույց, որ նա այո, Աստծո մարգարե է, Աստծո ծառա է, Աստծո վարդապետ է։ Տերը խոսեց այնպիսի մի նշանի մասին, որ այդ նշանը միայն, ասենց ասած, նրանք կբերեն։ Այսինքն, այսպես ասեմ, լավ, եթե ուշադրություն դարձնենք, Սուրբ Գիրքն էլ ներկայացնում է մարդկանց մասին, որոնք զորություններ արեցին, գերբնական գործեր իրականացրեցին, բայց Աստծոց չէին։ Թեկուզ հիշեք Մովսեսը, երբ որ մտավ Փարավոնի մոտ, որպեսի հաստատի այն փաստը ինչ որտեղ որ այո Աստված Տերն է ուղարկել իրեն, չենք իր ձեռքի գավազանը նետեց եւ այդ գավազանը դառավ օձ։ Եվ հետո եկան կախարդները Փարավոնի, դրանք էլ իրենց ձեռքի գավազանը նետեցին եւ դրանք էլ դառան օձ։ Այդպես չէր։ Այսինքն նրանք նույն հրաշքը կատարեցին։ Եթե հիշում եք երկրորդ օրինաց 13-րդ գլխում Տերը մի բան է խոսում։ Ասում է հնարավոր է ձեր միջից մի մարգարե դուրս գա, մի երազատես։ Եվ բաներ խոսի ու նշաններ դրա հետ կապված խոսի ու այդ նշանները, հրաշքները կատարվեն էլ։ Բայց իր խոսքը այսպես է լինի. գնանք ուրիշ Աստծուն պաշտենք։ Այսինքն ուշադրություն դարձնում եք, սուտ մարգարե է, Աստծո անունով է հանդես գալիս, բայց այսպես ասեմ, զորություն էլ է անում, նշան էլ է կատարում, հրաշք էլ է կատարում, իր խոսքի հետ կապված բաներ անում, ասում է, տեսեք, ես էլ հաստատում, որ ես Աստծուց եմ։ Ասում է, հանկարծ սրան չխափնվեք։ Հենց այն փաստը, որ ինքը ուրիշ Աստծու է ձեզ տանում, սա ապացույց է, որ կապ չունի ինքը իր ձեռով ինչ հրաշքներ կատարվեց, նշաններ։ Կապ չունի, սա ցույց է տալիս, որ նա Աստծուց չի։ Ասում է, սա Աստված թույլ տվեց, որպեսզի տեսնի դուք ամբողջ սրտով եք իրան սիրում, իրան հարում։ Թե ամեն ստից բանից Տիրոջ խոսքը թողում եք, վազում եք ուրիշ բանի հետևից։ Ինչա նշան տեսակ, ինչա հրաշք տեսակ։ Այսպես է։ Կամ մարդիկ նայում են մարդու կյանքին ուղակի, բարի է, ձեռք մեկնող է, ողորմած է, օգնող է։ Ուշադրություն դարձնեք, եթե մենք քննում ենք սուտ մարգարեի, ուրեմն պիտի իր, ասենց ասած, գործնեության պարգևի համեմատ քննենք։ Եթե մենք ուզում ենք իմանանք իրոք ինքը այդ մարդն է, թե չէ, ուրեմն պիտի նայենք այն ինչի մեջ ինքը ներկայանում է, իրոք դա Աստծուց է, թե ոչ։ Մենք արդար չենք քննում, բարի մարդ չենք քննում, որ ասենք բարի է, թե բարի չի, արդար է, թե արդար։ Մենք մարգարե ենք քննում։ Իսկ մարգարեն այն ազնվորությունը, որ կանգնում է կամ վարդապետը այն ազնվորությունը, որ խոսում է Տիրոջ անունով, որպես Տիրոջից առաջնորդված խոսք ունեցող եւ սովորեցնում է եւ ասում է խոսքը Աստծո։ Այդ խոսքով պիտի քննենք։ Մենք իրավունք չունենք ուրիշ բաների վրա գնանք եւ որ իրականության մեջ այդ պտուղը, որի մասին Տերը ասես, պտուղներից կճանաչեք, նրանք այս պտուղը անպայման բերում են, կտան այդ պտուղը, այ որտեղի տեսնեք, հասկացեք օրինակ սուտ մարգարեն, դա խոսում է նաև այլ տեղերում, կուզեմ մի ուրիշ վկայություններ բերել ձեզ համար, օրինակ Պողոս Առաքյալը, երբ որ խոսում է 2 Կորինթացիս 11-րդ գլխում Կորինթացներին հետ անհանգստացած էլի այդ թեմայով խոսում է, այսպիսի բան է ասում։ Ասում է 2-րդ գլուխ 11-րդ գլուխ 2-ից 4-րդ խոսքերը։ Վասզի ձեզ համար նախանձավոր եմ Աստծո նախանձով, որովհետև ձեզ մի մարդի նշանեցի, որ մի սուրբ կույս կանգնեցնեմ Քրիստոսի առաջին։ Բայց վախենում եմ, միգուցե, ինչպես օձը իր խորամանկությամբ խաբեց Եվային,
Այնպես է ձեր միտքը ապանկանվի այն միամտությունիցը, որ Քրիստոսումն է։ Որովհետև եթե մեկը գա եւ ուրիշ Քրիստոս քարոզե, որ մենք չքարոզեցինք, կամ ուրիշ հոգի առնեք, որ չառակ, կամ ուրիշ ավետարան, որ չընդունեցիք, լավ կհամբերեք։ Եվ հետագայում բանից արդեն այստեղ շարունակության մեջ 13-ից 15-րդ խոսքում խոսում է հենց սուտ առաքյալների, նենգավոր մշակների, որոնք կարող են լուսո հրեշտակի, ինչպես սատանան ասում է, լուսո հրեշտակի կերպարան կարա առնի, իրանք էլ արդարի, մաքուրի, սուրբի կերպարան կարան առնեն, Աստծո ծառայի պաշտոնյայի կերպարան կարան առնեն։ Այսինքն կարան կերպարանվեն, որ չճանաչվեն, բայց ասում է նրանց խոսքը ներկայացնում է, նրանք ինչ են քարոզում։ Ասում է նախ անհանգստացած է սրա համար Պողոս, ասում է դուք ձեր միամիտ եք դեռ, երեխա եք։ Ոնց որ ասած այնքան չեք զարգացել մտքով, հասկացողությունով, վարդապետությունով, ճանաչողությունով, որ կարողանաք դրանց դեմը կանգնել, դրանց զանազանել։ Ասում եմ սրանից վախենում եմ, անհանգստացած եմ։ Եվ ինչ է ասում, ասում եմ եթե գան, ինչ կա, նայեք, արդեն խոսում է թե նրանք ինչ գործունեություն են ծավալում, ուրիշ Քրիստոս քարոզեն։ Սուտ մարգարեն, սուտ վարդապետը նա եկել է որպեսզի մարդուն ասենց ասած ճշմարտությունից հեռացնի, մարդուց ճշմարտությունը խլի, դրա տեղը սուտը դնի։ Եվ այն տեսակ, ասենց ասած, այն խոսքը, այն ճշմարտությունը, որ մարդու համար կյանք է, վերջապես ինքը եկել է սպանելու համար, կորսնցնելու համար, հենց այդ կյանքի խոսքերը փոխի։ Մենք գիտենք, ամեն բան կապված է Քրիստոսի հետ։ Եթե մենք ճշմարիտ, ավետարանով վկայված ներկայացված Քրիստոսին ենք ընդունել, մենք ամեն ինչ ունենք, մենք կյանք ունենք, հավիտենական կյանք, փրկություն, մեղքերի թողություն և Աստծո բոլոր օրհնությունների մեջ ենք։ Հանկարծ ու հանկարծ, եթե ամբողջ ավետարանի խոսքը սենց ասած թողնենք նույնը մեր կյանքում, ամբողջ կներեք Աստվածաշնչի, բայց Քրիստոսի մասին խոսքը փոխվի, մենք ամեն ինչից զրկվում ենք։ Եվ դրա համար Պողոսը անհանգստացած ասում է, ուրիշ Քրիստոս, սրանք գալիս են, Քրիստոս են քարոզում, բայց ոչ ավետարանով ներկայացված Քրիստոսը։ Նրանց Քրիստոսը ավետարանի ներկայացրած Քրիստոսի հետ չի համապատասխանում, չի բռնում։ Ուրիշ բաներ են խոսում Քրիստոսի մասին, անունը տալով Քրիստոս, որ դա Քրիստոսը չի։ Ավետարանը չի ասում, որ այդպիսին է Քրիստոսը, ուրիշ Քրիստոս։ Մարդը ասում է, ընդունել եմ Քրիստոսին, բայց երբ որ իր ընդունած Քրիստոսը նայում ես ով է, տենց ավետարանով վկայված Քրիստոսը չի։ Մեկ ուրիշ մեկն է, ուրիշ ճանաչողություն, ուրիշ նկարագիր, ուրիշ կարողություններով։ Հա դու հա ասա ես Քրիստոսին ընդունել եմ։ Իրական Քրիստոսը չի, դու կյանք չունես։ Կամ փոխել են տալիս։ Այսինքն դու իրականին ընդունես, մեկ էլ իրաց քարոզից ազդված փոխվում ես։ Տեսել ենք այդպես քարոզիչների, որոնց քարոզը այդպիսի ազդեցություն է թողնում։ Մարդը կամաց սառում է Տիրոջից, Քրիստոսից, այլ բաների հետ է կապվում։ Կամ էլ չէ, այն ինչ որ ճշմարտապես ընդունել են, թողնում է, որովհետև սխալ քարոզ չի լսել, սուտ մարգարեի։ Ուրիշ Քրիստոս, ուրիշ ավետարան, ուրիշ հոգի, այսպես է ասում։ Այսինքն այստեղից իրանց խորամանկությունն երևում է, իրանք չեն բանանում, անունը փոխում։ Ավետարան են քարոզում, Քրիստոսին են քարոզում, բայց իրական ավետարանը եւ իրական Քրիստոսը չէ։ Այդպես է։ Որ քննենք, ասում եմ, այսինքն նրանք հենց սրա համար են եկել, որ այսպես անեն եւ կորուստի մատնեն մարդուն։ Նրանք կարան սեր ցույց տան, բարություն անեն, ձեռք մեկնեն, օգնեն, հավատացյալի կերպարանքով ներկայանան, շատ սուրբ կյանքով ապրեն, այդ բաները իրանք կարան կերպարանք տան, բայց այս բանը Քրիստո հենց հարցը ասում է Քրիստոսին, Քրիստոսի նկարագրին, նրա ներկայացմանը, ավետանի խոսելուն նուրբ ձևով, խորամանկ ձևով անպայման իրանք որոշել են ծռեն, որտեղ գիտեն, այս խոսքն է կյանքի խոսքը, եթե սա հանեն քո միջից, կյանքը կհանեն։ Ուրիշ տեղ կարդամ, որ նորից նույն վկայությունն է տալիս, արդեն Հովհաննես Մկրտիչն է ասում, կներեք, Հովհաննես առաքյալն է ասում։ Առաջի Հովհաննես 4-րդ գլուխ 1-ից 4 խոսքերը պիտի կարդամ, ասում է. «Սիրելիներ, ամեն հոգու մի հավատացեք, այլ փորձեցեք հոգիները, թե արդյոք Աստվածանից են, որովհետև շատ սուտ մարգարեներ են դուրս եկել աշխարհ։ Սրանով ճանաչեցինք Աստծո հոգին,
Աստծո հոգին, ամեն հոգի, որ խոստովանում է Հիսուս Քրիստոսին մարմնով եկած, Աստվածանից է։ Եվ ամեն հոգի, որ չի խոստովանում Հիսուս Քրիստոսին մարմնով եկած, Աստվածանից չէ, եւ նա ների հոգին է, որ լսեցիք թե գալիս է, եւ հիմա արդեն աշխարհքումն է։ Դուք Աստվածանից եք ворցակներ եւ հաղթեցիք նրանց, որովհետեւ ավելի մեծ է նա, որ ձեզանում է, քան թե որ նա աշխարհիս մեջ է։ Նորից Հովհաննեսը անհանգստացած է եւ ուշադրություն է դարձնել տալիս սրան, ասում է ամեն հոգու, ասենց երեխու նման ամեն մեկին, ասենց եկե մեկ ասում է Հիսուս կամ ավետարան, վերջ, կարծես թե էսի մեզ բավական է, որպեսզի այս մարդուն ընդունենք, չէ, ասում է ամեն հոգու մի հավատացեք, այլ փորձեցեք, որտեվ ասում է շատ ներեր են դուրս եկել աշխարհ, այսինքն ների հոգուց ներ, գիտեք, հակա Քրիստոս, Քրիստոսին հակառակվող հոգով գործողներ են առաջ եկել, գործում են Աստծո անունից, բայց նրանց վրա ազդում է, ներգործում է, նրանց գործը կազմակերպված է ների հոգով, Քրիստոսին հակառակող հոգով։ Դրա համար ասում է, բան արեք, ինչ արեք, ամենքին մի հավատացեք, այլ փորձեցեք։ Եվ փորձելու միջոցը ասում է, որ թեման է, որով պիտի փորձենք այդ մարդկանց, ասեց Հիսուս Քրիստոսին վերաբերվող թեման, ամեն հոգի, որ դավանում է Հիսուս Քրիստոսին մարմնով եկած Աստծո հոգուց է, այսինքն շատ ամփոփ է, շատ sense ասած, sense կարճ է ասում Հովհաննեսը, բայց հասկանում ենք, որ սա վերաբերում է այո Քրիստոսի հետ կապված ամեն ինչին։ Ինչ որ Քրիստոսին է վերաբերում, եթե այս մարդը խոսում է եւ ավետանի համեմատ է խոսում, ապա ընդունեք նրան որպես Աստծո հոգուց առաջնորդված, որովհետեւ Աստծո հոգին, գիտեք, հենց դրա համար եկավ աշխարհ, Քրիստոս ասեց, որպեսզի ինչ անի, ինձ փառավորի, ինձ ներկայացնի, ինձ ճանաչեցնի, ճշմարիտ ճանաչողությունը ճշմարիտ Աստծո հոգով է Քրիստոսին։ Իսկ նա ով որ սա չի դավանում, այսինքն ստե փոխում է, մի բան խախտում է, ուրիշ բան է մտցնում, բայց անունը Քրիստոս է դնում։ Իր քարոզությունը կարծես թե Քրիստոսի հետ է կապվում։ Ասում է, էսի լավ իմացեք, Աստծո պատահական չի։ Իր այդ հակառակությունը, որ Տիրոջ ճշմարտությանը հակառակվելով փոխում է, աղավաղում է, սի պատահական չի, նրա վրա հոգի կա ազդող, ներգործող, ների հոգի, այսինքն Քրիստոսին հակառակվող հոգի կա։ Սա էլ Հովհաննեսի վկայությունը, իհարկե, որ ասում ենք Հովհաննեսի, հասկանում ենք Աստծո հոգու, Աստծո, որտեղ Աստծո ծառաներ են Աստծո հոգով առաջնորդված խոսում են։ Եվ բնականաբար իրոք սա է պտուղը, սա է միջոցը, սրա վրա պետք է ուշադրություն դարձնենք, ուրիշ բաներով չխաբվենք, ուրիշ պտուղներ չնայենք։ Այդպես է։ Եվ այս հարցում նորից եմ ասում, ոչ միայն անհատապես մենք պետք է զգուշանանք, եկեղեցին ինքը պետք է զգուշություն անի, որտեղ սա լուրջ հարց է։ Դրա համար շատ ենք զգուշացնում։ Եթե այդպիսի հարցերի հետ առնչվում ենք, լավ է մենք մենակ, ասենց ասած, մեր վրա ինքնավստահ չդնենք ու քննություններ անենք, ավելի լավ է դիմենք նրանց, ովքեր այդ հարցում Աստծուց շնորհք ունեն, պարգև ունեն։ Հենց Աստված հատուկ դրել է զանազանություն, հոգիների զանազանություն, վարդապետի պարգև, առաքյալ, ավետանիչ եւ այլն։ Կարդացեք Եփեսացիս 4-րդ գլուխ 11-րդ խոսքից սկսած։ Աստված իր եկեղեցուն տվեց այս պարգևները եւ պարգևները տալու նպատակները շեշտվեց այդտեղ։ Նպատակներից մեկը էսա, որpիսի մենք երեխա չմնանք ամեն վարդապետական քամիներից քշված։ Այսինքն նրանք պետք է մեզ օգնեն, որpիսի մենք այդ ամեն սուտ վարդապետություններից երեխու նման այդ վարդապետությունները վրաշ ընդունող չլինենք, այլ զանազանենք, հասկանանք, ճանաչենք, նրանք պիտի օգնեն։ Նրանց աշխատանքը պիտի լինի։ Սա էլ կա, որտեվ կարող է մարդը ասի, հա, ես կանեմ, ես քննություն կկատարեմ, բայց արդյոք դու կարող ես կատարել, ամբողջ հարցը դա է։ Դրա համար ավելի լավ է զգուշանալ։ Երբ որ մենք օրինակի համար ինտերնետում մտնում ենք այտենց անհայտ քարոզիչների լսելու, մենք գնում ենք նրանց դուռը կարելի ասել, գնում ենք նրանց հավաքույթին, այդ ձևով, այդ ճանապարհով, բայց ուր ես գնում, խես գնում, չես վախենում։ Այլ բան է, երբ որ առիթ է ստեղծվել, որ ոնց որ ասած ուզես շուզես այնց իրավիճակա, որ այդ պահը ստեղծվել է եւ դու լսում ես, այդ ժամանակ քննի, այո, քո վրա է մնացել, քո բանն է, ոնց որ ասած, կա քննի, բայց ինչու իզուր տեղը վտանգյոս համար ներկայացնես։ Եվ ասեմ, ցավոք սրտի, գիտեք ինչա, շատ կարևոր է, բնական է, որpիսի մարդը կարողանա քննի, ինքը պատրաստված պետք է լինի։
ինքը նախ պիտի ճշմարտություններին լավ տեղյակ լինի, ճշմարտություններով կրթված լինի, Աստծո վարդապետություններով կրթված լինի, եւ որ ասացի, եկեղեցին պիտի կազմակերպի այդ սուտ մարգարեների դեմ պայքարը։ Պայքարելու ձևերը մեկը է սա, իր ժողովրդին պատրաստի դրա մեջ։ Դրա համար իր ժողովրդին պիտի կրթի ճշմարտություններով։ Միայն բավական չի քարոզներ ժողովուրդը լսի։ Պիտի հոգևոր լուրջ վարդապետական թեմաներով կրթվեն, որոնք տալիս են համապարփակ, կուռ, ամբողջական պատկերացում, նկարագրիր Քրիստոսի գործի մասին, ճշմարտության մասին, ոչ թե հատված առ հատված քարոզներ։ Դրանք էլ են կարևոր, բայց դրանք չեն կարող մենք գործը կատարել, որ կրթությունն է իրականացնում։ Բայց ցավոք սրտի շատ եկեղեցիներում դրան չեն էլ ուշադրություն դարձնում։ Միտեղ մենք հիշում եմ առաջարկեցինք այդ բանը, հովիվը, եկեղեցու հովիվը ասեց, հենա քարոզները կան։ Ու անարգեց վարդապետություն, այսինքն դասընթաց, այսինքն ասենց ասած, ոնց է դպրոցում, չէ՞ որ 0-ից աշխատգերտի հետ աշխատում են, բարձրացնում են եւ տալիս են որոշակի ասենց կանոնակարգված աշխատանքով որոշակի մակարդակ։ Նմանապես հոգևոր ժողովուրդը պիտի դրա մեջ լինի, որ ինքը չարը բարին զանազանելու կարողությունն է։ Եբրայեցիս թուղթը լկարտացեք 5-րդ գլխի վերջի խոսք, ասում է մեր զգայարանները երբ են վարժվում, կարողանում ենք չարը բարի զանազանել։ Հոգևոր կրթվածությամբ է դա իրականանում։ Այո, կրթվածություն պիտի լինի։ Սա կարևոր է։ Սա եկեղեցին պիտի կազմակերպի։ Ես ինքս իմ համար չեմ կարող, դուք դրա համար չեք կարող։ Բայց սա ուշքի շատ տեղերում սա մատերիալանքով է նայվում։ Բայց այս օրերի կարևոր զգուշացումը որ կա, սրան դիմագրավելու եւ սրա դեմը կանգնելու միջոցներից մեկը սա է։ Ասում է ժամանակին, երբ որ դոլարը շրջանառության մեջ դրվեց եւ սկսեցին արդեն կեղծել դոլարը, պետությունը ինչ արեց, ասում է մարդիկ հավաքեց, որոնց դարձրեց մասնագետ։ Նրանց կրթեց այդ դոլարի ճիշտ դոլարի ամեն մանրուքները հասկանալու, տեսնելու, գիտենալու այդ կարողությունով։ Նրանք գիտեն ճիշտ դոլարի ամեն ճիշտ բաները, մանրուքները։ Հենց սուտ դոլարը կամ կեղծված դոլարը ընկնում է իրանց ձեռքը, իրանք ջոկում էին, որ էսի կեղծ է, որովհետև ճշմարտության հետ էլ չէր բռնում։ Նմանապես երբ որ մենք ճշմարտությունը իմանանք, հենց խոսքը լսեցինք, կտեսնենք ճշմարտության հետ մտավ հակասության մեջ։ Բայց եթե չգիտես, ինչ էլ մատուցեն, դու վերցնելու ես երեխայի նման տանես բերանը, ասենց ասած։ Որ մստերը օրհնի մեզ սրա մեջ, ես այսքանով սահմանափակում եմ եւ կուզեմ որպեսզի աղոթք անենք, խնդրենք Տիրոջը Տերը մեզ օրհնի, մեզ պատրաստի այդ հարցում եւ ինչ էլ ինքը, ասենց ասած, մեզ զգուշացնում է եւ ուշադրության է արժանացնում, մենք անհոգ չգտնվենք։ Սուրբ Գիրքը ասում է, հիմարի անօգությունը իրեն կործանում կդառնա։ Աղոթք անենք։